Հունիսի 17-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գործարար բարերար Սամվել Կարապետյանը հայտարարել էր. «Մի փոքրիկ խմբակ, մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա։ Ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին։ Եթե քաղաքական գործիչներին չհաջողվի, ապա մենք մեր ձևով ենք միջամտելու եկեղեցու դեմ արշավին»։ Այս հայտարարությունից ժամեր անց հայտնի դարձավ, որ ներքին գործերի նախարարությունը հատուկ գործողություններ է իրականացնում։ Խուզարկություններ էին իրականացվել Սամվել Կարապետյանի տանը, առգրավել էին նաև նրա մեքենան, ձերբակալել 4 տասնյակից ավել քաղաքացու։ Թեման հանրային լայն քննարկման է արժանացել։ Իրավիճակին անդրադարձել է նաև ռուս հայտնի կոմպոզիտոր, երգահան Իգոր Կրուտոյը։ Նրա խոսքը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ В моем инстаграме только посты, связанные с музыкой, я читал стихи, я играл на рояле, я выставлял свои песни. Сегодня впервые мой пост будет необычным. Я даже делаю его и говорю с вами во время спектакля «Онегин» в антракте. А я поражен тем, что идут обыски в доме моего друга Самвела Карапетяна в Ереване. Идут по причине того, что он любит свой народ. Идут по причине того, что он поддержал свою церковь. В кои века это стало преступлением. Я думаю, что всем людям, которые отдавал этот приказ и которые его выполнял, пройдет совсем немного времени и будет очень стыдно. И пока не поздно, опомнитесь. И помогите, поддержите Самвела Карапетяна. Я очень надеюсь на то, что здравый смысл победит, и это останется неловким недоразумением. Հաղորդավարուհի Նազենի Հովանիսյանը գրել էր. «Մեծապես աջակցում եմ Կարապետյանների ընտանիքին, Սամվել Կարապետյանին ու նրա որոշումները հայության, մեր արժեքների ու եկեղեցու կողքին կանգնելու»։ Դերասանուհի Լիանա Վանոյանը գրել է. «Ստատուս գրելու երկիր հայրենի, թագավորդ մանուկ է»։ Սամվել Կարապետյանը ծնվել է Հայաստանի Կալինինո, այժմ Տաշիր քաղաքում։ 1986 թվականին ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի մեքենաշինության ֆակուլտետը։ 1986-ից 1992 թվականներին եղել է Տաշիրի Արցնապատ ամանեղենի գործարանի տնօրեն եւ ավագ տեխնոլոգ։ 1989 թվականին ստեղծում է Զենիթ ավտոպահեստամասերի արտադրության կոոպերատիվը, կազմակերպում է նաեւ Կարուձևի արտադրություն։ 1990-ական թվականներին տեղափոխվել է Ռուսաստանի Դաշնության Կալուգա քաղաք եւ սկսել զբաղվել գործարարությամբ։ 1997 թվականին ընտրվել է Կալուգա Գլավսնաբ ԲԲ-ի նախագահի պաշտոնում։ 1999 թվականին ստեղծել է Տաշիր ընկերությունների խումբը, որի կազմի մեջ մտնում են արտադրական եւ շինարարական ձեռնարկություններ, առևտրի կենտրոններ, մատակարարման եւ առաքման կազմակերպություններ, հյուրանոցների, ռեստորանների եւ առողջարանների ցանց։ Ներկայումս Տաշիր գրուպը միավորում է տնտեսության տարբեր բնագավառներում գործող ավելի քան 200 ընկերություններ 30,000-ից ավել աշխատակիցներով։ 2006 թվականին ակտիվ մասնակցություն է ցուցաբերել Ռուսաստանում Հայաստանի տարվա անցկացմանը, որն անցնում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի Հանրապետության նախագահ Ռոբերտ Քոչարյանի հովանու ներքո։ 2007 թվականին Տաշիրը Forbes ամսագրի վարկածով Ռուսաստանի անշարժ գույքի խոշորագույն սեփականատերերի ցանկում զբաղեցնում է 12-րդ տեղը։ 2020 թվականին մասնակցել է Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու համար սահմանված 2 միլիարդ դրամը վճարելուն։ Ունի գիտությունների դոկտորի գիտական աստիճան, նրա կողմից հրատարակվել են ավելի քան 30 գիտական աշխատություններ։ Դեռ 2016 թվականին հետքը գրում էր. «Սամվել Կարապետյանին պատկանող Տաշիր խմբին առնչվող ընկերությունները 2015-ին Ռուսաստանում ստացել են 52 միլիարդ ռուբլի ընդհանուր
հաջողությամբ պետական պատվերներ։ Տաշիրը համարվում է կոմերցիոն անշարժ գույքի ռուսական շուկայի ամենամեծ դերակատարներից մեկը, բայց ինչպես պարզել է գործակալությունը, Կարապետյանի վերջին 2 տարիների եկամուտների էական մասը գոյացել է պետության, այդ թվում մայրաքաղաքային իշխանությունների համար կատարվող աշխատանքներից։ 2014-ից ի վեր Տաշիրին առնչվող ընկերությունները պետական հիմնարկներից ու գերատեսչություններից ընդամենը 116.2 միլիարդ ռուբլու պատվերներ են ստացել, որից 52.9 միլիարդը միայն 2015-ին։ Forbes-ը ռուսաստանաբնակ հայ գործարար Կարապետյանին ներառել է ամենահարուստ ռուսաստանցիների ցանկում։ Նման պորտֆելով Կարապետյանը կարող էր հայտնվել մեկ այլ պետգնումների արքաները 2016 ցանկում ևս։ Այժմ այդտեղ զբաղեցնում է Գազպրոմի համար խողովակներ արտադրող խողովակների նորարարական տեխնոլոգիաներ ընկերության սեփականատեր Իվան Շաբալովը, ում վստահված պետպատվերները գնահատվում են 38.1 միլիարդ ռուբլի։ Տաշիրի հրապարակած տեղեկության համաձայն խմբի կազմում ընդգրկված են 200-ից ավելի ընկերություններ, որոնք ներկայացնում են բիզնեսի տարբեր ոլորտներ՝ անշարժ գույքի զարգացում, ֆինանսներ, արդյունաբերություն, շինարարություն, էներգետիկա, առևտուր, ռեստորանային բիզնես և ժամանցի արդյունաբերություն։ Ցանկը սակայն չի հրապարակվում։ Հոլդինգի կառավարման միասնական համակարգ չկա։ Տաշիր մենեջմենթ, Տաշիր կապիտալ, Տաշիր ֆոնդ ընկերությունները միայն մասամբ են կատարում այս գործառույթը։ Ընկերությունների մեծ մասը ղեկավարում են միևնույն մարդիկ, ովքեր ըստ գրանցման հասցեների աշխատում են հարևան աշխատասենյակներում ու շինություններում։ Կարապետյանի ներկայացուցիչը հաստատել է, որ խմբի շինարարական ընկերություններին միավորում է անդամակցությունը Տաշիրի շինարարական ընկերությունների միություն ինքնակարգավորվող կազմակերպությունը։ Տաշիրին առնչվող ընկերությունները 2014-ին կարող են ստացած լինել շուրջ 42.5, 2015-ին 52.9, իսկ 2016-ի առաջին եռամսյակում 28 միլիարդ ռուբլու պետական պատվերներ։ Ընդհանուր գումարը կազմում է մոտ 116.2 միլիարդ ռուբլի։ Տաշիրի կայքի համաձայն 2015-ին խմբի գործունեության հիմնական ուղղություններից ստացած եկամուտը կազմել է 140 միլիարդ ռուբլի։ Forbes-ի հաշվարկով նույն տարում Տաշիրը վարձակալներից ստացել է 610 միլիոն դոլար։ Ստացվում է, որ պետպատվերները կարող են կազմել խմբի ընդհանուր եկամտի շուրջ 40%-ը, ինչը հնարավոր է գերազանցում է նույնիսկ վարձակալներից ստացած եկամուտը։ 2015-ի վերջին Տաշիրի ենթակայության տակ են եղել կոմերցիոն անշարժ գույքի 51 օբյեկտներ, ավելի քան 2.5 միլիոն քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Շինարարության ծավալը կազմել է շուրջ 1.5 միլիոն քառակուսի մետր։ Հիմնական բրենդը Rion է, որով Կարապետյանը զարգացնում է առևտրի կենտրոնների ցանցը, որի կազմում այժմ 21 համալիր է գործում 17 քաղաքներում։ Forbes-ը գործարարի կարողությունը գնահատում է 3.1 միլիարդ դոլար։ 28-րդ տեղը ամենահարուստ ռուսների ցանկում։ RBK-ին տված հարցազրույցում Կարապետյանը պատմել է. «Ռուսաստանում իմ առաջին հանգրվանը Լիպեցկն էր, ընտրեցի այդ քաղաքը, որովհետև շրջանն ու մարդիկ ինձ լավ ծանոթ էին։ Լիպեցկից տեղափոխվեցի Մոսկվա, իսկ ավելի ուշ հաստատվեցի Կալուգայում, որտեղ արդեն քիչ ընկերներ չունեի։ Բացի այդ, այնտեղ էին ապրում իմ զարմիկները»։ RBK-ի կալուգացի 3 զրուցակից գործարարներ պատմել են, որ սկզբնական շրջանում Կարապետյանին աջակցություն է ցուցաբերել տեղական չափանիշներով խոշոր շինարար Ռուբեն Գալստյանը, Կալուժսկոյե շինարարական ընկերության ղեկավարը։ Վերջինս, ինչպես նշում են գործակալության զրուցակիցները, Կարապետյանին խորհուրդ է տվել գնել 2 շինություններ՝ Երկաթբետոնե արտադրանքի գործարանն ու Կալուգագլավսնաբ ընկերությունը։ 1997-ին ձեռք բերած երկրորդ ձեռնարկության հարցում Կարապետյանը հատկապես շահել է, քանի որ դրա շնորհիվ Տաշիրի ղեկավարը ընկերային հարաբերություններ է հաստատել Գազպրոմի հետ։ Այս ձեռնարկությունը միշտ զբաղվել է պետական ընկերությունների նյութատեխնիկական մատակարարմամբ։ Կալուգագլավսնաբի գնումը միանգամայն հնարավոր է, Սամվել Կարապետյանին հնարավորություն տվեց ստանալ հասանելիություն պատվերներին։